Մինչև ուշ երեկո այս սրահում ամեն օր հնչում էր երգը, երաժշտությունը, արվեստի տարբեր խնդիրների շուրջ ծագած բանավեճը երբեմն այնքան էր երկարում, որ նույնիսկ մոռացության էր տրվում ժամանակը։ Ինչն էր հետաքրքիր եւ գնահատելի այս ցուցահանդեսում։ Այն, որ ցուցասրահը դարձել էր տարբեր բնագավառի արվեստագետների մի յուրատիպ հավաքատեղի։ Ցուցահանդեսը նպաստեց, որպեսզի բանաստեղծներն ու նկարիչները, կոմպոզիտորներն ու ճարտարապետները, կինոաշխատողները նաեւ ավելի մոտիկից իրար ճանաչեն, ավելի լավ իմանան եւ ճիշտ գնահատեն միմյանց եւ իրար գործերը։ 1986 թվականին երիտասարդական միակ ցուցահանդես եղավ նկարիչների միությունում, դե գիտեք այն ժամանակ կար Всесоюзներ կոչվում տեն ցուցահանդեսներ, միութենական ցուցահանդեսներ, որոնք լինում են Մոսկվայում։ Իսկ դրանից առաջ լինում են այդ երիտասարդական ցուցահանդեսները, հետո ընտրվում են, գործեր տանում են այդ Всесоюзներ ցուցահանդեսին։ Ու ես ու Քիքին մտածեցինք մենք է գործեր տանենք, միգուցե կոմիսիան գնայի մեր գործերը։ Ես հույս չունեի առանձնապես թե կանցնեն, այն ժամանակ այդ տեսակ կոմիսիաներով են։ Էլ մինչև հիմա նկարիչների միությունում աշխատանքները ընտրում է հանձնաժողով։ Հետո մեր գործերը իհարկե մերժել են։ Բացվեց այդ ցուցահանդեսը ու եղավ քննարկում 86 թվի աշուն դենց կամ արդեն ձմեռ էր դեկտեմբեր էր, երևի չեմ հիշում, որի ժամանակ շատերը քննադատեցին այդ ցուցահանդեսը, արդեն դե պերեստրոիկա էր 86 թվին։ Հենց իրեն կազմակերպիչներն էլ քննադատում են, թե երիտասարդական արվեստը ինչքան անհետաքրքիր է։ Բոլոր նկարիչները չէ, որ գրագիտություն դպրոցն անցնելուց հետո պիտի դառնան լուրջ ստեղծագործողներ։ Աստվածում տվել է նա կդառնա, բայց երբ ունես գրագիտություն, կարող ես արդեն այդ գրագիտությամբ քո զգացողությունները քո լեզվով արտահայտել։ Սա է ամենակարևորը։ Այստեղի նկարիչները ցուցադրել են իրենց նկարչությունը, իրենց հոգին, իրենց կյանքը։ Բնականաբար դա հնարավոր չէ նրան անուն դնել, պիտակ դնել, որ սա ֆրանսիական կամ ամերիկյան կամ ճապոնական արվեստների ազդեցությունն է։ Կան ինչ խոսք որոնումներ, կան ընտրումներ, պրպտումներ, դրանք ուզած այդ տարիքի նկարիչի, ուզած այդ արվեստագետի ստեղծագործական process-ն է, վիճակն է։ Առաջի երրորդ հարկ իբրև խումբ դա Գյումրիում նկարիչների միության շենքում արված ցուցահանդեսներ։ Աղբը կարևոր նյութ էր, կարևոր թեմա էր երրորդ հարկի համար։ Աղբի գեղագիտականացումը կարծես թե եկավ դառնալու էսթետիկական ծրագրի կարևոր մի տող։ Բոլորը ինձնից սպասում էին, որ ես պիտի վերլուծություն կատարեմ այդ ցուցահանդեսում ներկայացված առանձին գործերի կամ արվեստագետների մասին, իսկ ես վերցրի ու կարդացի մի ցանկ, անվանացանկ այն առարկաների, որ ես գտել էի ժամանակակից արվեստի թանգարանի տանիքում։ Ամբողջ տանիքը պատված է կողքի շենքի բալկոններից եւ պատուհաններից դուրս նետված աղբի անպիտան առարկաների մի ամբողջ աղբանոց։ Այն որ մեր հասարակությունը թեպետև ապրում է Սովետ միության մեջ, այդ հասարակության մեջ նույնպես սկսվել էր զարգանալ սպառողական հարաբերություններ եւ այն որ արվեստը բացարձակապես կարծես թե շրջանցում էր, կապ չուներ այդ սպառողականության հետ։ Ահա սա էր որ ես փորձեցի իմ խոսքում, իմ ելույթում դուրս բերել
բարձրաձայնել նկարիչների միության 3-րդ հարկի ամբիոնից, ինչն էլ դարձավ պատճառ, որպեսզի նկարիչների միության այն ժամանակվա ղեկավարությունը, մասնավորապես միության նախագահ Սարգիս Մուրադյանը, ընդառաջեն եւ առաջարկեն երիտասարդներին ինչ որ մի բան անել, բոլորովին ինքնուրույն։ Ինչու՞մ էր կարևորությունը 3-րդ հարկի, որ ինքը որպես ստեղծագործական խումբ էր աշխատում, ուներ իր կոնկրետ կոնցեպտները եւ այդ ցուցահանդեսները ուղղակի մեկը մյուսի հետևից շատ մեծ փոփոխություն ու թարմություն բերեցին եւ ձևի եւ բովանդակային իմաստով։ Բոլոր նոր սերունդները իրենց հետ ինչ-որ նոր բան են բերում։ Գեղարվեստական այնպիսի նոր միջոցներ կան, իհարկե այդ նորն էլ պայմանական է, որովհետև մենք գիտենք, որ այդ ձևամիջոցները հանդիպում են Եվրոպայում եւ աշխարհում, բայց կարծում եմ, որ մեր երիտասարդները բավականին ինքնուրույն են եւ շատ դեպքերում նույնիսկ անհատականացված։ Իմ կարծիքով տվյալ ցուցահանդեսում որոշ սահմանափակումներով իհարկե մեզ հաջողվեց տալ մեր կերպարվեստում արկա հիմնական ուրեմն համայնապատկերային տեսքը, որի մեջ ըստ իս արտացոլված է մեր հասարակության այս օրերի, մեր ժողովրդի այս սերնդի հույզերն ու զգացմունքները։ Վերջում եմ միացել 3-րդ հարկին, մասնակցելով 3 ցուցահանդեսների վերջի, բայց քանի որ ես նկարիչների միության երիտասարդական միավորման քարտուղարն էի 77-ից 92 թվականները, ամբողջ այդ process-ը կազմակերպչական ինստիտուցիոնալ համակարգի մեջ այդ նոր ստեղծված առանձին ստեղծագործական միավորման այդ բանը զուգահեռների իրար հետ միացնելու ինչ որ ձևով սինխրոնացնելու իրավիճակի մեջ ես համարում եմ, որ ես բավական մեծ ներդրում ունեմ։ Hello. What are you doing? Нет, это не... Кормишь, у нас капут, Это не... а я думал, наше течение дада сюрреализм. Нет, нет. Что Как шкиль полема. Как их смерили? Каралак статики. Вот они мешкараи. Զուգահեռաբար, երբ որ արդեն պերեստրոիկան ավարտվեց եւ անկախություն եղավ, հնարավորություն ստեղծվեց նաեւ կոմերցիոն այսկապես այլընտրանքային կոմերցիոն արվեստն է, գալերեաներ բացել, որովհետեւ սովետի ժամանակ դա անհնար բան էր, հա, կոմերցիոն գալերեաները, առաջի փորձերը, որ արել են կոմերցիոն գալերեաների եղել են մերոնցից, ասենք թե Նազարեթը կամ եթե ուրիշ մարդիկ էին անում, ապա անպայման մեր 3-րդ հարկի արվեստագետների գործեր էին ցուցադրում, ուրիշ բան, որ հետո վաճառում էին, ասենք թե այլ արվեստագետների, բայց հիմնականում որպեսզի տպավորություն ստեղծվի, որ դա լավ բան է, միշտ 3-րդ հարկի արվեստագետների ցուցադրել են։ Շարժումը ինքը ճանապարհներ էր բացում, հաղթահարում էր այդ արգելքները։
ոչնչացնում էր իր ճանապարհի արգելքները։ Այդ պատճառով ավելի շատ երրորդ հարկի պարագայում պիտի խոսել, թե ինչ էր ուզում, ինչ էր փորձում անել եւ ինչ էր անում, եւ ոչ թե այն մասին, թե ինչն էր, որ արգելված էր, ինչն էր, որ չէր թույլատրվում, որտեղ երրորդ հարկի շարժումը ինքը այդ արգելքները հանում էր, ինքը պոզիտիվի մեջ էր, դրականի մեջ էր, թեկուզ եւ քանդելու ճանապարհով։ Մյուս երգը, որ մենք ուզում ենք ներկայացնել, կոչվում է Զարթոնք։ Ես ուզում եմ այնպես ապրել, որ լինեմ կարծես քամի, լուսաբացը մոտ լինի եւ ինչ շարունակ տրված լինի դուր թակել։ Ես ուզում եմ այնպես ապրել, որ լինեմ անմար միջավ,